Հայաստանը համընդհանուր ներառական կրթությունը հռչակել է որպես յուրաքանչյուր երեխայի կրթության իրավունքի ապահովման երաշխիք, որքանով է իրացվում այդ իրավունքը։ Գյումրիի երկխոսությունների մեդիա կենտրոնում քննարկմանը Շիրակի մարզի կրթության ոլորտի պատասխանատուն նախ ներկայացրեց այն ճանապարհը, որով անցել է համակարգը։ Երբ որ համընդհանուր ներառականության մենք անցանք եւ Շիրակի մարզի երկու գիշերօթիկ դպրոցները լուծարվելով վերարտադրվեցին որպես տմակներ, տարածքային աջակցման կենտրոններ, այդտեղած ծաներին ուղարկեցինք իրենց բնակության վայր, գյուղական համայնքներում բնակվող երեխաների ծնողները չէին վերցնում իրենց երեխաներին։ Ինչի, որովհետև գյուղում տեղյակ չէին, որ այդ ընտանիքում այդպես երեխա կա։ Հայկական Կարիտաս ընկերության նպաստել Հայաստանում բոլորի համար ներառական եւ համապատասխան որակյալ կրթության կայացմանը ծրագրի նպատակն է աջակցել պետությանը առավել սահուն կերպով հասնելու ներառականությանը, ասում է Սիրանուշ Մինասյանը։ Մենք աշխատում ենք Շիրակի մարզի թվով 7 մանկապարտեզների, դպրոցների, ծնողների հետ, ուսուցչական կազմի հետ, ունենք ուսանողների մեծ բանակ, ում հետ աշխատում ենք եւ փորձում ենք վերաբերմունք փոխել, որովհետեւ նույն մանկավարժական համալսարանի ուսանողները վաղը մտնելու էին դպրոց կամ մանկապարտեզներ, մինչև չփոխվի մարդու սիրտը, միտքը, ինքը չի կարող գործել ձեռքերով։ Մինասյանի խոսքով կարևոր է ներառականության հիմքերը դնել ավելի վաղ տարիքից, ինչին այսօր գնում է պետությունը, խնդրի լուծումը սկսելով մանկապարտեզից։ Երբ որ խմբում կան 30 եւ ավել երեխաներ եւ ավելացնում ենք երեխաներ, ովքեր ունեն կրթության առանձնահատուկ պայմանների կարիք, բնականաբար մեկ դաստիարակի համար շատ դժվար է կենտրոնանալ, փորձել ներառել եւ ծնողներ, ովքեր ունեն հաշմանդամություն ունեցող բալիկներ, իրենց համար է դժվար պատկերացնելը, որ արդեն կա հնարավորություն եւ օրենքն է թույլ տալիս եւ վերաբերմունքը բավականին փոխվել է, կարող են տանել երեխաներին, շատերը դժվարությամբ են տանում, չեն պատկերացնում, որ կարող են մանկապարտեզում իրապես տալ այդ կրթությունը։ Քաղաքապետարանի կրթության ոլորտի պատասխանատուն ասում է, մանկապարտեզներում դեռ նույնիսկ հոգեբանի հաստիկներ չկան։ Գյումրու Ավագանու մեր քաղաքը խմբակցության ղեկավարն էլ խոսում է միջավայրային հարմարեցումների բացակայությունից։ Բովանդակային մասով հիանալի աշխատանք է իրականացնում, շարունակում է իրականացնել, ինչը հարգանքի է արժանի, բայց բովանդակային մասը դրած մի կողմ մենք պիտի ուշադիր լինենք շենքային պայմանների, որովհետև այդ հոգեբանական ազդեցությունը, այդ ընկճվածությունը, այդ տրամադրությունը, որ երեխաները ստանում են այդ պատերի ներսում, այդ ծմակ, խոնավ, բորբոզնած, կիսափլված պատերի ներսում, դա ազդում է բոլոր երեխաների վրա։ Շիրակի մարզում կառուցվող եւ հիմնանորոգվող կրթական բոլոր հաստատություններում հիմա այս ամենը հաշվի է առնվում։ Թեկահարտակից սկսած վերջացրած դասասենյակների եւ սենյակների դռների լայնությունից, զուգարանային հարմարություններից, սպորտալիժների հարմարություններից։ Իսկ միջավայրային գործոններից ու կրթության բովանդակային փոփոխությունից ավելի կարևոր հասարակության պատրաստվածությունն, ասում է Գևորգ Խումաշյանը։ Ինքն է ծնողը նման երեխայի, ինքը չի ներառում իր երեխային, ինքն է հրաժարվում երեխայից։ Հենց ծննդատանը ինքը հրաժարվում է, այսինքն ինքը հոգեպես ներառական կրթություն կամ ներառականություն իրականացնելը դա վերապատրաստումը, դա շենքային պայմանը չէ միայն։ Դա հոգեվիճակ է։ Հասարակության վերափոխման միակ ճանապարհը կրթությունն է, քննարկման մասնակիցների եզրահանգումն է։ Պետք է ոչ միայն կրթել երեխաներին, այլև կրթությունը շարունակական դարձնել մանկավարժների, ծնողների շրջանում, նրանց դարձնելով ավելի հանդուրժող։ Քրիստինա Մկրտչյան, Մարտին Գևորգյան, Լուրեր։